Բարև ձեզ։ Մենք գիտենք, որ JavaScript-ում կա true եւ false արժեքներ, հա, boolean արժեքներ, true եւ false։ Բարձրում է, որ JavaScript-ում նաեւ կա truthy եւ falsy հասկացողություն։ Truthy, ոնց որ true odd, falsy, false odd։ Բարձրում է, որ բոլոր արժեքները JavaScript-ում ընկնում են այս երկու խմբակներից մեկի մեջ։ Այսինքն ցանկացած արժեք կարելի է համարել ավելի true, քան թե false, կամ ավելի false, քան թե true։ Ինչպես իմանանք, որ արժեքներն են ընկնում որ խմբակի մեջ։ Հետևյալ ձևով։ Մենք պետք է ուղղակի հիշենք 6 արժեքները, որոնք որ համարվում են false-ի, եւ մնացածը truthy են։ Այդքան բան։ Որ արժեքներն են համարվում false-ի։ Ուրեմն, false-ը, false արժեքը, բարձրը իհարկե 0-ն համարվում է false-ի։ Դադարկ տեքստը համարվում է false-ի, այսինքն չակերտներ, բայց մեջը ոչ մի բան չկա։ Դադարկ տեքստ։ Ուրեմն undefined, null-ն է համարվում false-ի եւ nan։ Okay։ Մնացած ուրեմն բոլոր արժեքները համարվում են truthy։ Հիմա, ինչի է սա կարևոր, որովհետեւ այս truthy եւ false-ի հասկացողությունը մենք կարող ենք օրինակ օգտագործենք if-ի մեջ։ Օրինակ այսպես, կարող ենք ասենք, եկեք ստեղծենք մի հատ փոփոխական, որի մեջ կա ինչ որ false-ի արժեք։ Օրինակ այսպես։ Եթե մենք անենք if a թող լինի, չգիտեմ, alert yay, else alert no, ինչ որ sense մի բան, չէ՞։ Եթե մենք սա աշխատացնենք, նայեք ինչ կլինի։ Մենք կստանանք no։ Ինչու՞, որովհետև քանի որ սա դադարկ է, դադարկը, ինչպես տեսնում եք, համարվում է false-ի, այսինքն ավելի false, քան true։ If-ը հարգում է այդ փաստը։ Եվ ընդունելով a-ը եւ ընդունելով, որ ինքը մի քիչ false-ի է, ավելի false, քան true, ինքը այս բլոկը չի աշխատում, այլ հակառակ դեպքն է աշխատացնում։ Okay։ Նույնպես, եթե մենք ստեղ գրենք ինչ-որ text, եթե հիմա ես աշխատացնեմ, սա կտա yay, ինչու՞, որովհետև text-ը, այսինքն չակերտների մեջ, եթե ինչ-որ բան կա, եթե ինքը դադարկ չի, համարվում է truthy, չէ՞։ Կարճ ասած, եթե s ցուցակի մեջ չի, ուրեմն truthy է։ Հետևաբար, s if-ի համապատասխան բլոկի կոդը աշխատեց։ Okay, սա շատ օգտակար է։ Հիմա նայեք մի հատ հետաքրքիր բան։ Մենք կարող ենք ասենք ոչ։ Okay։ Դե ոչ գիտենք ինչա նշանակում։ Ոչ նշանակում է, որ իր boolean արժեքի բանը, արժեքը շուռ ենք տալիս, չէ՞։ Բայց այդտեղ boolean չի, սա սովորական text է, a-ը այս text-ն է, չէ՞։ Բայց ինքը մեկը ընկնում է այդ երկու խմբակի մեջ, կամ ավելի truthy-ա, կամ false, կամ false-ի, կամ true։ Այս պարագայում, քանի որ ինքը դադարկ text չի, ինքը համարվում է truthy, չէ՞։ Բայց եթե for իրեն շուռ ենք տալիս, ստանում ենք false։ Այսինքն սա այս not օպերատորը վերադառնում է boolean արժեք, okay։ Եվ ինչպես է նա աշխատում։ Ուրեմն նայեք, ինքը ուսումնասիրում է a-ին, ասում է ինքը truthy է թե false-ի, այս բարգայում truthy է, չէ՞։ Ինքը դա վերածում է boolean արժեքին եւ շուռ է տալիս նրան եւ ստանում է իր համապատասխան հակառակ արժեքը, boolean արժեքը։ Այսինքն եթե մենք հիմա սա աշխատացնենք, մենք ստանանք no, okay։ Ինչու՞ էլի, որովհետև truthy-ին երբ որ շուռ ենք տալիս, ստանում ենք false։ Նույնպես, եթե մենք false-ին շուռ տանք, մենք կստանանք true, ոչ թե truthy, այլ true։ Այդ շատ կարևոր է, նայեք, մի հատ էս ճնջեմ։ Եթե մենք անենք b, թող լինի ոչ a, չէ՞։ Եթե մենք հիմա b-ն alert անենք, տեսեք, որ b-ն կլինի true, okay։ Այսինքն ինչ է ստացվում, էլի, որ այս կոդը ինչ է անում, որ a-ի ուսումնասիրում է եւ ասում է՝ մի ոպե, a-ը truthy է թե false-ի է։ False-ի է, չէ՞։ Ուրեմն ինքը շուրա տալիս է, դարձնում է false։ Հետո սա ոչը, այդ ընդհանուրը շուրա տալիս եւ ընդունում է true։ Okay։ Այսինքն not օպերատորը միշտ միջև աշխատելը նախևառաջ truthy-ին դարձնում է true կամ false-ին դարձնում է false, հետո նոր իրեն շուրա տալիս։ Okay, դա շատ կարևոր է։ Հետևաբար մենք կարող ենք անենք օրինակ այսպես բան։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ցանկացած արժեքը, որը a-ի մեջ է, եթե նա truthy է, մենք կստանանք true, եթե նա false-ի է, մենք կստանանք false։
այս պարագայում, սա false-ի է, չէ, նենց որ շուրտալով, մենք կստանանք իր համապատասխան boolean արժեքը, false, եթե ինքը լինե truthy, օրինակ, չի գիտեմ, 900, որը 0 չի, չէ, ոչ է նենը, 900-ը truthy է, հետևաբար, այս 900-ին մենք կարող ենք երկու անգամ շուրտանք և ստանանք իր համապատասխան boolean արժեքը, այսինքն truthy-ին դարձրեցինք true, այսինքն, ցանկացած արժեք, որը բնականաբար կամ truthy է, կամ false է, մենք կարող ենք վերածենք իր համապատասխան boolean վարիանտին, օգտագործելով ոչ-ոչ, ցանկացած truthy արժեքը ոչ-ոչով կարող ենք ստանանք true, ցանկացած false-ի արժեքից ոչ-ոչով կարող ենք ստանանք false. Հիմա որ մենք ավելի լավ հասկացանք truthy եւ false-ի concept-ը JavaScript-ի, եկեք ավելի խորը հասկանանք or-ը կամ comma-ը ինչպես է աշխատում։ Եկեք գիտենք, որ սա false կամ true, մենք գիտենք, որ սա կվերադասնի true, չէ՞։ Եկեք վերագրենք ինչու փոփոխականի մեջ և տպենք այդ փոփոխականի արժեքը, alert A։ Հիմա եթե սա աշխատացնենք, տեսնում ենք, որ ստացանք true, չէ՞։ Մենք նաև գիտենք, եթե մենք sense ունենայինք true կամ false, մենք էլի նույնպես կստանանք true, չէ՞։ Բայց նայեք ստեղ, եկեք մի հատ truthy արժեք տնենք ստեղ, դրա տեղը, օրինակ 99-ը։ Եվ false-ի արժեքն էլ ինչի՞ չէ, թող մնա false, մեկա false-ը համարվում է false-ի արժեք, չէ։ Հիմա եկեք աշխատացնենք, տեսնենք ինչ կստանանք, 99-ը, չէ տակ սկիր է, ուրեմն հիմա ձեզ բացատրեմ օրը ոնց է աշխատում, ուրեմն օրը միշտ նայում է նախ և առաջ իր ձախ կողմից, և ստուգում է, truthy է, թե ոչ, եթե truthy է, հենց այդ արժեքը վերադարձնում է, այսինքն այս ամեն ինչը դառնում է 99-ը, okay? Եթե false-ի է, օրինակ եկեք sense անենք, false-ի և հետո օրինակ sense, եթե false-ի է, ուրեմն ինքը ամիջապես իր աջ կողմինն է վերադարձնում, okay? Կապ չունի ինքը truthy է, թե false-ի է, ինքը աջ կողմինը կվերադարձնի, այսինքն այս պարագայում, քանի որ սա false-ի է, ինքը կվերադարձնի 99-ը, չէ՞, եթե աշխատացնենք, տեսնեք 99, ահա, եթե բայց սա truthy լիներ, օրինակ լիներ, չգիտեմ, 88, չէ, սա truthy է, ինքը, քանի որ truthy է, միանգամից իրեն կվերադարձնի, ուրեմն էլի, օրը ինչպես է աշխատում, սկզբից ստուգում է իր ձախ կողմից, եթե truthy է, հենց այդ արժեքը վերադարձնում է, եթե false-ի է, նոր իր աջ կողմի արժեքն է վերադարձնում, հետևաբար, երբ որ մենք անում ենք օրինակ false կամ true, ինքը իրականում ընդհանրապես տեսնում է, որ սա false-ի է, և վերադարձնում է այս կողմի արժեքը, և մենք ստանում ենք true, նույնպես, եթե մենք ունենայինք true կամ false, ինքը տեսնում է, որ սա truthy է, և ամիջապես իրեն վերադարձնում է, նույնպես, դրաման նույնպես, եթե մենք ունենք true-true, էլի նույն ձևի աշխատում, ինքը ձախ կոմինի արժեքը ուղակի վերադարձնում է, աչին չի են նայում, truthy և false-ի արժեքները նի հետ նույն ձևի է բան առնչվում, այսինքն եթե սա լինի false-ի, sense, ինքը քանի որ սա false-ի է, կվերադարձի աչ թևի արժեքը, եթե սա լիներ truthy, օրինակ չի գիտեմ, Yay, sense. Ինքը ամիջապես իրեն կվերադարձներ, ես հիմա այս պարագայում մենք կստանանք yay. Okay. Այսինքն ինչ է ստացվում, որ հիմա մենք, եթե սա դնենք if-ի մեջ, if եթե sense անենք, մի ռոպե, եկեք այս անենք, ահա, սա եթե աշխատացնենք, մենք կստանանք yay, ինչու, էլի, որովհետև այս ամեն ինչը վերադարձնում է օրի ձախ կողմի արժեքը, որտև նա truthy է, չէ, այսինքն սա նույնն է, ինչպես որ sense արեինք, և սա truthy է, հետևաբար իր համապատասխան կոդը աշխատում է, իսկ եթե մենք դնենք ստեղ false-ի արժեք, օրինակ սա false-ի է, չէ, և աջ կողմինը նույնպես լիներ false-ի արժեք, այս պարագայում օրը ձախ կողմից ստուգում է, տեսնում է, որ false-ի է, և վերադարձնում է աջ կողմինին, այսինքն վերադարձնում է null-ը, null-ը քանի որ false-ի է, այս կոդը չի աշխատի, նայեք,
Տեսակ alert չտեսանք, որովհետև բլոկի մեջ չմտա, որովհետև null-ը false է։ Դա համար, երբ որ սա աշխատացնում ենք, ոչ մի բան չենք տեսնում, okay? Եթե անենք ոչ այս ամեն ինչը, ոչ այս ամեն ինչը, այ հիմա կաշխատի։ Ինչու, որովհետև or-ը ձախ կողմից տեսնում է, որ նենը false է, չի վերադարձնում իրեն, աջ կողմինն է վերադարձնում, հետո այս or-ը null-ին դարձնում է false, եւ շուրը տալիս նրան եւ ստանում է true։ Եվ հետեւաբար մենք աշխատացնում ենք եւ տեսնում ենք yay։ Okay։ Հիմա սկսում ենք պատկերացնել։ Այսինքն, եթե մենք or-երը կպցնենք իրար, եթե մենք անենք or ինչ միոպե, եկեք էս false-ի դնենք, then or ինչ որ rich false-ի արժեք, or ինչ որ rich false-ի արժեք undefined, or ut or false. Ինչ որ sense-ի բան։ Հիմա եթե ես alert A անեմ, ինչ կստանամ։ Եկեք ստուգենք։ Ստացա 8։ Ինչի ստացա 8։ Դե եկեք հասկանանք։ Այս օրը նախ ձախ կողմից կտեսնի, որ սա false է, եւ կվերադասնի null, չէ՞։ Այսինքն այս ամեն ինչի արդյունքը null է, չէ՞։ Հետո այս օրը կաշխատի։ Ձախ կողմից կտեսնի, որ false է, կվերադասնի իր աջ կողմի արժեքը։ Հետևաբար այս ամեն ինչի արդյունքը undefined է։ Հետո այս օրը ձախ կողմին կստուգի, կտեսնի, որ false է, կվերադասնի աջ կողմին։ Այսինքն կվերադասնի 8, չէ՞։ Այսինքն այս ամեն ինչի արդյունքը 8 է։ Հետո այս օրը ձախ կողմին կստուգի, կտեսնի, որ truthy է, եւ հենց իրեն կվերադասնի, հետևաբար այս ամբողջ operation-ի արդյունքը կլինի 8, եւ մենք կստանանք 8։ Այսպես։ Okay, my head pen. Ահա, alert A. Sense. Okay, ու տեսնում ենք, որ սա կտա 8։ Okay. Արդեն մոտավորապես պատկերացեցինք օրը ինչպես է աշխատում։ Հիմա եկեք and-ը ուսումնասիրենք։ Իսկ and-ը ո՞նց է աշխատում։ Նու ճիշտ հակառակ ձևով։ Ուրեմն նայեք։ Մենք գիտենք, որ եթե մենք անենք false, նու true and true, այսպես, սա մեզ կտա true, չէ՞։ Բայց եթե մենք անենք sense, ինքը կտա false, եթե մենք անենք sense, ինքը կտա false։ Եկեք alert անենք այս վարիանտը, կտեսնենք, որ կստանանք false, չէ՞։ Հիմա եկեք փոխարինենք այս boolean արժեքները truthy կամ falsy արժեքներով։ Նենց որ եկեք սա դարձնենք falsy, եւ սա դարձնենք ինչ որ true, արդեն truthy արժեքա, նենց որ եկեք ստուգենք a-ի արժեքը ինչ կլինի։ Նեն։ Այսինքն ինչ է ստացվում։ And-ը or-ի հակառակն է։ Այսինքն and-ը ձախ կողմից նայում է ու ստուգում է։ Եթե false է, հենց այդ արժեքը վերադարձնում է։ Եթե ոչ, նոր աջ կողմի արժեքն է վերադարձնում։ Okay? Այսինքն, եթե մենք sense բան անենք, ասենք, չգիտեմ, ինչ որ truthy արժեք, օրինակ 99-ը, եւ մի հատ ուրիշ truthy արժեք, չգիտեմ, ինչ որ text, եւ ինչ որ ուրիշ truthy արժեք, չգիտեմ, true, ինչու՞ չէ։ Եվ ինչ որ false-ի արժեք, եկեք ընտրենք այս ցուցակից, եկեք որը ստուգի 0, ինչու՞ չէ։ Եվ true, չէ, true չէ։ Ինչ որ rich truth-ի արժեք եկեք ընտրենք, եսիմ, ինչ որ text, hi, okay։ Ինչ կվերադասնի սա, եկեք աշխատացնենք, կվերադասնի 0, ինչու՞, դե եկեք անցնենք, ուրեմն, and-ը էլի, հիշեք, որ ձախ կողմին նայում է, եթե false-ի է իրեն է վերադասնում, եթե ոչ աջ կողմին է վերադասնում։ Այսինքն սա, քանի որ սա truth-ի է, կվերադարձնի իր աջ կողմի արժեքը, այսինքն սա։ Այսինքն այս քանը դառավ ASDF։ ASDF։ Sense, չէ՞։ Հետո այս մասն է աշխատում։ Էլի ձախ կողմից ստուգում է, տեսնում է, որ truth-ի է, հետևաբար աջ կողմինն է վերադասնում, հետևաբար այս կոդի արդյունքը կլինի true։ True, այսպես։ Հետո սա կստուգի ձախ կողմինը, տեսնում է, որ true է, եթե false-ի լիներ, իրեն կվերադասներ, բայց true է, չէ՞, որը truth-ի է, նենց որ իր աջ կողմինն է վերադասնում, նենց որ արդյունքը այս ամեն ինչի կլինի 0։ Հիմա ինքը էլի ձախ կողմին ստուգում է, տեսնում է false-ը թե չէ։ Այո, false-ը է, ժոն false-ը է, հետևաբար հենց իրեն վերադարձնում է։ Եվ մենք ստանում ենք
0. Okay? Այսինքն եթե իմ հետ գնանք, ուփ, շատ գնացինք, ահա, հիմա եթե ես աշխատացնեմ, էլի, տեսնում եք, որ մենք ստացանք 0. Okay, հասկացանք. Այսինքն, օրի պարագայում ձախ կողմինը վերադարձնում է այն ժամանակ, երբ նա truthy է, end-ի պարագայում նա վերադարձնում է ձախ կողմինը, երբ որ նա falsy է։ Մնացած բոլոր դեպքերում երկուսն վերադարձում են իրենց աջ կողմի արժեքը։ Այդքան բան։ Այ հիմա մենք հասկացանք օրը եւ end-ը իրոք տակից ինչպես են աշխատում։ Կարևոր է նշել, որ end-ը նաև հաճախ իրեն կոչվում են guard operator, guard ոնց որ պաշտպանվելու օպերատոր։ Ինչ նկատի ունենք պաշտպանելու օպերատոր։ Ուրեմն պատկերացրեք, դուք գրում եք ինչ-որ function foo, որը ընդունում է ինչ-որ արժեք, որը object է։ Եվ մենք կարող ենք կանչենք foo-ին ինչ-որ object-ով, որի մեջ թող լինի, չգիտեմ, մի հատ ուրիշ object, չգիտեմ, nose, որը ինչ-որ rich object է, որը ունի name, որը ունի mic։ Չէ՞։ Եթե մենք հիմա ստեղ որպեսի alert անենք այս name-ը, մենք պետք է alert անենք ուրեմն a.nose.name։ Չէ՞։ Եվ ստեղ հիմա մենք եթե սա աշխատացնենք, մենք ստանում ենք mic, չէ՞։ Այսքանը պարզ է։ Բայց խնդիրը նրանում է, որ այս ֆունկցիան երբեմն պետք է զգուշ լինի, որովհետև բավոր այս տրված a-ը իր մեջ նոս չունենա։ Օրինակ, ասենք թե այսպես կանչենք իրանց։ Ինչ կլինի։ Դա այս ժամանակ error կլինի, չէ՞։ Խնդիր կառաջանա, սխալներ կառաջանան մեր կոդի մեջ։ Հիմա, որպեսզի մենք պաշտպանվենք այդ խնդիրի առջև, մենք կարող ենք անենք sense մի բան։ Ասենք let կամ const name թող լինի a, հաստատենք, որ a-ը truthy է, որտեվ object-ը truthy է, եւ a.nose, եւ a.nose.name, եւ ստեղ ընդհանրապես տպենք name։ Այ հիմա, եթե մենք սա աշխատացնենք, մենք կտեսնենք, որ կստանանք mic։ Եթե name-ը չլինի, մենք կստանանք undefined, բայց ոչ ոման չի ջարդվի։ Եթե nose-ը չլինի, էլի մեր կոդը alert կանի, կստանանք undefined, բայց չի ջարդվի։ Եթե ոչ մի բան պաշտանք, էլի մեր կոդը կաշխատի, բայց մենք ընդհանրապես կստանանք undefined, չէ՞։ Այսինքն end-ով մենք կարող ենք ոնց որ ստուգենք քայլ առ քայլ զգուշությամբ, որպեսզի հաստատենք a-ը, քանի որ object-ը պետքա որ truthy լինի, նենց որ իրեն վերցնում ենք։ Իսկ հիշեք, որ end-ը, as end operator-ը, կվերադարձնի ձախ կողմը միայն այն ժամանակ, երբ որ նա false-ի լինի։ Այսինքն այս պարագայում, քանի որ a-ը undefined է, հենց a-ն վերադարձնում է։ Բայց եթե նա լիներ object ինչ որ, մի ոպա, ահա, այս object-ը եկավ մտավ էս a-ի մեջ, չէ՞։ Նենց որ այս պարագայում a-ը truthy է, նենց որ ինքը կվերադարձնի իր աջ թևի արժեքը, որը dot nose-ը, քանի որ nose չկա ստեղ, կլինի undefined, չէ՞։ Դենց որ վերջում այդ undefined-ը կվերադառնա։ Եթե մենք ստեղ ունենայինք դա, բայց name-ը չունենայինք, no problem, ինքը ուրեմն այս արժեքը կվերադարձներ, որը կլիներ undefined։ Իսկ եթե name-ը լիներ Mike, այսպես, say truthy կլիներ, say truthy կլիներ եւ say truthy կլիներ, բայց ամեն դեպքում ինքը վերջին արժեքն է վերադարձնում, որի արժեքը կլինի Mike։ Այսինքն end-ով մենք կարող ենք ոնց որ պաշտպանվենք։ Հետևաբար հաճախ end-ին կոչվում են guard operator, այսինքն պաշտպանվելու օպերատոր։ Այդքան բան։ Այսինքն բոլոր արժեքները JavaScript-ում ընկնում են երկու խմբակներից մեկի մեջ, կամ truthy են, կամ falsy են։ Falsy-ները հետևյալ արժեքներն են, false 0, dark text, undefined null, none։ Մնացած բոլոր արժեքները truthy են։ Այդքան բան, հույսով եմ truthy եւ falsy concept-ը բարձր, մենք շուտով կհանդիպենք։